Ինչ եք, ինչ տրամադրության եք, ինչ քեֆի, քեֆ հալ։ Ում չբարևեցինք, ում չբարևեցինք։ Բարև ձեզ։ Լավ եք, Բարև ձեզ։ Էս ինչ լավ ջուր ա, մի հատ բջնի սառը ջուր։ Հա, բարև եղբայր։ Բարև ձեզ, սպասեք, ձեզ նվիրեմ սրանից։ Բարև ձեզ։ Ուզում եք սրանից նվիրեմ։ Ապրեք։ Լավ բան ա, չէ՞։ Ես շատ սիրել եմ սա։ Քո կուրտկեն հաստ ա, դու վերցրու, հետո կկպցնենք։ Իհարկե կլինի։ Ահա, նա այդ տենց որ չնեղվես, անձամբ։ Անձամբ բան է։ Էս է քեզ։ Ոնց եք, ոնց եք երեխեք։ Դաս, բան, դաս։ Սովորում եք, լավ եք սովորում։ Այո։ Ամրոցի ճամփեն սարքվեց վերջը։ Հեչ գնացել։ Տուրիստների հոսք կա, ժողովուրդ։ Այո, չէ, հիմա էսա կգան կամաց-կամաց։ Էս ճամփեն բան օգնում ա այդ գործին, թե չէ։ Անպայման շատ է օգնում։ Էդ չի կպնում, հաստա կուրտկետ վերցրու։ Դու էլ Լավ, ասախված է։ Էլում, ում չտվեցի, ում չտվեցի։ Շատ լավ, շատ լավ։ Ում չեմ բարևել, ում չեմ բարևել, բարև։ Բարև, բարև, բարև։ Բարև ձեզ։ Լավ եք տրամադրությունները, քեֆ, հար։ Ես ձեր առաջի այն տարիքով մարդկանցից մեկն եմ, որ մասնակցել եմ ձեր ցույցերին։ Ուրախ Մարտի եմ, 1-ից եղբայր։ սկսած։ Շնորհակալ եմ շատ, շատ շնորհակալ եմ։ Ես եմ շատ ուրախ։ Շնորհակալ եմ շատ։ Հյուրասիրություն ենք կազմակերպել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Սա ձեռի աշխատանքներն ա։ Բարև ձեզ, բարև։ Հազար բարի, հազար բարի։ Էս գյուղի թխած լավաշ, ա։ Այո, այո։ Ահա։ Էս էլ ավելուկ ա։ Էս ի՞նչ ա։ Ձեթով ա, չէ՞ սարքած։ Ձեթով ա, հաստա։ Ահա։ Էս ի՞նչ ա։ Ձեթով ա սարքած, սա պասային ա։ Դա պանիր չէ։ Պասային պանիր հələ չեն հորինել։ Դե որ զտեմ կլինի պասային, բայց Չէ, չի լինի, զտելով էլ չի լինի։ Ճիշտ ա, կենդանական։ Ահա, հարգելի գործընկերներ, ես իմ բրդուճը արի, խնդրեմ։ Լցրեք, բայց ես չեմ խմելու։ Ոյ, այս բուռն էս ա։ Ժողովուրդ, ես չգիտեի, որ բջնիում այս բջնիում է ռշտան սարքում, Այո, հա։ այո, այո։ Էս ինչ լիքը լցրիր։ Պարոն Սիմոնյան, դե բան կանեք։ Պապիկյան, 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 էս կոման։ Եղբայրս, էս դու ինչ ես անում ստեղ։ Լավ ես։ Լավ ես, բարև, ցածր։ Որտեղ ես, ընդ ես աշխատում մնա։ Ես ամ մի հատ բաներ լուծեմի։ Հա։ Ո վարչապետ։ Ժողովուրդ ջան։ Շնորհավոր ենք։ Մի հատ մի րոպե, սպասի, մի հատ բջնի կենացը խմենք նոր։ Սիրելի բջնեցիներ, մտել ենք, ասում ենք, ա, տեսեք, ստեղի բնությունը լրիվ ուրիշ ա, բնությունը լրիվ ուրիշ ա, դե Պապիկյանը պատմաբան ա, չէ, ասում ա, սա պահլավունիների ժամանակներից եկա, ճաշակով են պահլավունիները, տեղը որ ընտրել են, բջնին մեր պատմության կարևորագույն տեղերից մեկն ա, ստեղ շատ կարևոր պատմական իրադարձություններ են մեզ համար տեղի ունեցել և մեր պետության ու պետականության կարևոր սիմվոլներից մեկն ա։ Էդ ա պատճառը նաև, որ մենք շատ կարևոր համարեցինք, որ ամրոց գնացող ճանապարհը կառուցվի, որ Փառք Աստծու եկեղեցու պատը կառուցվեց։ Էս ճանապարհը, որը էլ տասնյակ տարիներ չկար, բայց էս ճանապարհները շուտ են բանանում, շուտ են։ Այս մի վերջի հատվածը հին ա, պարոն։ Հա, վերջին հատվածը հին ա։ Շնորհակալ ենք բջնի և բջնեցիների կենացը։ Պարոն վարչապետ, մենք էլ ենք շնորհակալ։ Կներեք, ես չեմ խմում։ Բարով եք, հա։ Ժողովուրդ, էս ինչ ա դախ, հա։ Ձվով գիտեք ինչ լավն ա, պարոն վարչապետ։ Մեր մոտ սա չկա, բայց տերև կա, որ Բայց ռշտան շատ լավ բան ա, մեր խոհանոցի ամենալավ բաներից մեկն։ Բջնիում շատ են։ Այս չգիտեմ, ես գիտեի գավառում ամենաշատը ռշտան։ Չի, չի, ռշտա ուտողները ասում են գավառի ռշտեն են քան Ով վարչապետ, մեր Տիկին Ավանեսյանին բաժակով շնորհավորենք։ Ահա։ Տիկին Ավանեսյան, ոնց որ թե ձեր ծնունդը բջնեցիները ոնց որ թե ավելի բան են, մրցակցություն ազգում եք տարբեր համայնքների միջև, թե ոնց ձեր ծնունդը շնորհավոր։ Լրիվ առողջ ապրել։ Նկատվում է, օղին, բան։ Շատ նեղություն չտանք։ Ահա։ Ապրեք շատ։ Այս ռշտան իրոք լավն է։ Օ, ժողովուրդ ջան, խաղաղություն լինի։ Շնորհակալ ենք։ Ապրի։ Ապրի։ Պարոն վարչապետ, Դուք Բջնից եք, ես չգիտեի։ Պարոն վարչապետ, Հաջան։ ձեր գլխավորությամբ։ Հիմա աստեղ ով կա, սաղ էլ բժնեցի են։ Հիմա աստեղ ով կա, սաղ էլ բժնեցի են։ Ահա։ Ժամանակը մատ բան պատմեմ, վեհափառի պահում։ Այն մատ էս չէ, մատ ինձ որ։ Լսի, ես քաղաքապետ եմ, ես բանը պետք է գա վեհափառը գարեգին։ Ոչ մեկա մեր գյուղի եկեղեցին, հետո պրոտոկոլում պիտի գանք Չարենց հավանի հետ գանգարել, ու հետո գանք ստեղի եկեղեցին։ Ին արդեն հիվանդ էր, հա, արդեն հիվանդ էր։ Գուշեմ էս բանն ասավ, գնացինք հաց ուտելու, մարզպետն էլ Հովհաննիսյան Հովիկն է, ասավ, հանկարծ բանի դեմ են պիված պիվի թեժ է։ Եկավ ցանցն ասի 4 շիշ պիվ, ալեն ուշադիր լսի, որ թարգմանես։ Ասի 4 շիշ։ Ասի 4 շիշ պիվա տարեք վեհափառի դեմ, գուշեմ վեհափառս բեսան խմցրի։ Հələ տարիքնիան է Հələ տարիան է։ Վեհափառս բեսան խմցրի, գետից տնի քοφտու շոկ եղել ծաղկաձորից։ Եկանք քիչ ակես գանգրեր տեղի մոտ, մտա իջ հարգելի Չարենց հասներ բան, մեկ էլ պարսենք տերի բελգի այս եկեղեցին։ Իջավ արդեն լրիվ չկա վեհափառը։ Իջավ ասավ հարգելի Չարենց հասներ, ասենք վեհափառը, ես բελգի է։ Հարգելի Չարենց հասներ, ես թռնա։ Ողջ։ Պարոն վարչապետ, մի հատ դարձ։ Ժողովուրդ ջան, մեր երկիրը թող խաղաղություն գա, սա այդտեղ դժվարություն եք տեսել, դարարություն եք տեսել։ Պարոն վարչապետ, մեր բաժնի վրա քո կենացներ խմենք։ Տիկին Ավանեսյան կենաց խմեց։ Ես հոգով եմ խմել։ Ես խտացնում եմ, մենտեղ խմում եմ։ Դու էլ խմի։ Ծնունդը շնորհավոր։ Ամեն շատ համով։ Բոլորը տնական է։ Պարոն Փաշինյան, բոլորը տնական է։ Հա, եղբայր։ Ես բաժակ դե տնական է։ Հա, բայ ինչ։ Դե ինչ, դուք էլ ամփոփեք ու գնանք արդեն։ Ես բռնեցի եմ։ 200 տարի բռնեցի եմ։ Մեր իմ ծնողները, պապերը սաղ են եղել։ Էս ամրոցի վերանորոգում որ եղեր է, էդի ես եմ արի իմ երկու տղու հետ։ Եկեղեցու պատը որ շարեցին, այն փլված պատը։ Իմ տղեկն է շարել։ Ես ամեն ինչից գոհ եմ, ինչ որ եղել է։ Դեր, այո, իրանց էդի հովանավորություն է եղել։ Մինակ ծառերը կտրեցինք, մեր ծառերն են կտրել։ Շնորհակալ եմ, եղբայր։ Ես էլ եմ Շնորհակալ եմ, շնորհակալ ձեզանից։ որ համաձայնվել եք։ Մինակ մի բան եմ շնորհակալ եմ։ Էդ էի մտածում, գիտես, գալու է ասում էի, հետաքրքիր է, տան մարդիկ նեղացած են լինելու։ Չէ, ես չեմ նեղացել։ Մինակ ես մի հատ բան եմ խնդրեմ, գերակաշռը իմ վրից հանեք, իմ տուն իմ ձեռից չառնեք, որովհետև իմ պապական տունն է, իմ հորս, պապիս, տատիս, բոլորի գերեզմանը ստեղ է, ես ոչ մեկ գերեզման չեմ թողել։ Եղբայր, մենակ էդի։ Տունը ամրոցը պարից փակում, հա, թե չէ։ Ոչ մի հատ, ոչ մի հատ։ Եթե չի փակում, շատ մաքուր ծառերն է, կտրել ենք լրիվ։ Եթե չի փակում, այսինքն որ լույսերը տանք, պարից կերևա։ Դաժե ես ասում եմ, լույսերը դրած է վառվում, մութը տենայինք, այ չգիտեմ։ Ուրեմն, պարոն վարչապետ։ Հա, այ տեսեք որ լավ գործեր ենք անում։ Ես ամեն ինչի Եղբայր, եթե պարիսպը չի փակում, խնդիր չկա։ Ոչ մի բան չի փակեմ, ոչ մի բան չի։ Եթե ուզում են, ես կարամ այդտեղ Մի հատ ֆոտո արեք իրիկվա ժամին, տունն էլ երևա, ցերեկն էլ է բանն էլ, մի հատ ուղարկի ինձ, էլի։ Հիմա ասում կանգնեմ նայենք, թե մի ջերմի սատ երևա, լրիվ։ Կերևա՞ս դե։ Գնացինք նայեցինք։ Հայդե, լավ է։ Տաթև, Տաթև։ Դու ճանաչում ես իրան, շուտ ես ճանաչում, հա՞։ Նույն դասանի։ Գիտես որտեղ ենք հանդիպել իր հետ։ Այ Վազգեն։ Հիշում ես Վազգենին։ Հա, իհարկե, իհարկե։ Իհարկե, իհարկե։ Կպցնեմ։ Լավ եք, երեխեք ջան։ Լավ եք սովոր։ Լավ եք սովոր։ Ում չի ասել։ Չնեղվեք, ընդհանրապես չնեղվեք, կտանք բոլորին։ Ես է, արի, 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 կպցնեմ իմ ձեռով, չէ, տենց չի, այս հենց է, այս հենց։ Ում չի ասել։ Բայց ով ստանում է, դուրս եկեք, որ մյուսներն էլ առաջ գան, է։ Աղբոր համար։ Ինձ էլ մի հատ աղբորս։ Ինձ էլ կտաք իմ քուրիկների համար։ Խնամքով պետք է վերաբերվեք, այս Հայաստանի սիմվոլն է, շատ խնամքով պետք է վերաբերվեք։ Մի հատ էլ կտաք։ Խնդրեմ, ես։ Արի, դու որ վերցրիր, արի։ Հա, եղբայր։ Ինձ երկու հատ կտաք իմ քուրիկների տամ։ Իմ ընկերոջ համար եմ ես վերցնում։ Ինձ երկու հատ կտաք, Երկու հատ։ Մի հատ էլ ինձ, իմ քուրիկների տամ։ Հաստատ է քուրիկին Հա, կտաք։ երկու հատ քուրիկ։ Իմ ընկերոջն է։ Իմ Արամ չգիտեմ, տամ։ Մի հատ էլ տաք, մի հատ Ով վերցրել է երեխեք։ Հա, մի հատ պարիսպը նայենք։ Էս է։ Կարակ տաք, ես մի հատ քուրիկ։ Արանչիկ։ Ինձ կարակ տաք, մի հատ քուրիկ, մի հատ աղբեր։ Քույրիկին ու աղբեր։ Մի հատ պարիսպը նայենք, պարոն մարզպետ, պարիսպը որտե՞ց ա եղել։ Նկարվենք, եղբայր։ Կարակ մտ նկարվենք։ Հա, եղբայր։ Մի հատ մեծ խնդրանք ունենք։ Ասա, եղբայր։ Արո նայ։ Մեր եկեղեցին գրանիտ շարեցին։ Խոնավությունը պատերով փլվում է եկեղեցին։ Այդ հարցը պետք է լուծվի։ Ուրախ եմ սա։ Խոնավությունը պատերով լինում է, ելնում է։ Ու էդի շատ վտանգավոր է, կյանքը կարճացել է մեծ։ Ո՞վ է գրանիտ շարել։ Շուտ են շարել, էդի պետք է քանդվի, իր հինը մնա, որ շնչի ինքը։ Մի հատ մասնագետ կուղարկենք նայենք։ Մեկ էլ մեր գիրքը կտրիչը տարավ ու չբերեց։ Մեր Այդ գրքի 600 տարեկան։ պատմությունը գիտեմ։ Գիտեմ։ Մենք էդ ենք ուզում, ուրիշ ոչ մի բան մեզ պետք չի։ Բայց այդ եկեղեցու հարցը երկար կյանք չունի։ Մասնագետ կուղարկենք։ Բարև։ Մերսի շատ, գոհ ենք ձեզանից։ Շնորհակալ եմ։ Նկար չունենք, Համեցեք, նկար, նկար։ Ո՞վ է նկարում բա։ Ո՞նց է գործերը։ Գնում է առաջ։ Ելնելու է, երբ ա ելնելու Ամեն ինչ կա, ջերմոցն էլ այս ճանապարհը իմն է, այս բանը ջերմոց որ կա, Ֆանտան գյուղի։ Հա։ Այդ որ անցնում եք սպիտակ։ Բա կոշիկի բանը երբ ա ելնել, նայ։ Կոշիկը բացած է։ Բացած է։ Բերել են, փախցրեցին, բերեցին, երևի։ Հա, վայ, հա, լավ, լավ։ Աշխատում եք, արտադրանք տալիս եք, կարող եք վաճառել։ Այո, Վարչապետ մատ նկարում եք։ Շնորհակալ ենք, որ թոշակը բարձրացրի։ Ես առողջապահության որ սրի արեցի դրանից մեր էս գյուղի Ամրոցի ճամփեն սարքի, Ամրոցի ճամփեն Հրազդանի սարքի, ճամփեն սարքի։ Հրազդանի Եկի։ Պարոն վարչապետ։ Էդ էլ կսարքենք։ Այս գյուղի միջից գնում է դեպի Դաշնով, գնում է Դեպի ուր։ Դեպի միանում է Սոլակի ճամփին։ Ես տեն ճամփեքը սիրում եմ, տենց ճամփեքը շատ կարևոր է, վատն է որովհետև ճանապարհը, գյուղի շատ տուրիստ է բերում։ Եվ գյուղերի համար շատ նավիգատորով գնում են ցեխերի մեջ, էլի։ Այս ճանապարհի հարցը Զոր ջան, հերթով կսարքեք։ Շատ ուրախ։ Կա, չենք կարող մարտուները չհասցնում է։ Հերթով կսարքենք, Հետո մի հատ էլ ես մի հարց։ Այն խուժան գարեգինը մեր 1000 տարվա գիրքը Գիտեմ, գիտեմ, Գիտես, գիտեմ, հա, կարա, զբաղվում ենք։ Կարա Զբաղվում կարա։ ենք։ Հələ մի հատ ո՞րն ա, ցույց տու, եղբայր։ Էս որ չերևա, էնի ամրոցն է։ Էնի ամրոցն ա, հա։ Հələ նայեք, ա, ինչ հոյակերտ պարիսպներ են, հələ նայեք։ Բա տունը ուր ա։ Հա, չէ, տունը չի խանգարում, փաստորեն։ Հա, չի Չի խանգարում։ խանգարում ոչ մի բան։ Սարեն է։ Հələ տես, բայց ինչ լավ բացվել է, ասա որ լավ բացվել է, Շատ լավ ասա էլի, բացվել։ ասա, ասա որ լավ բացվել է։ Այն ժամանակ չէր երևում, գալիս ենք ստեղ, ասում են պարիսպը, ասում ենք ուր է պարիսպը, լիվ ծառերով փակ։ Շնորհակալ ենք, եղբայր, շնորհակալ ենք։ Ուրեմն ես սպասում եմ ձեր պատասխանին։ Շատ լավ, մի հատ էլ կնայենք, եթե չի խանգարում։ Որ դուք ուզում եք նայել։ Շատ լավ։ Ջիմրից է լավ երևում։ Որտեղ ես տեսա, բայց այնա հələ նայ ինչ, հələ նայ ինչ տեսարան է, հələ նայ, ասենց բան Հայաստանում շատ չկա։ Այսքան պահպանված պարիսպ Հայաստանում շատ Բայց չկա։ այս կտորը որ արվեր ամբողջական դառնար լավ։ Որ կտորը արվեր։ Այս շարունակությունը որ նայեք, այս ծառը խանգարում է։ Ձախ գնում է, էլի։ Հələ մի հատ նայենք, էլի։ Մոտիկի դործն է խաղաղ։ Հա? Իշխանությունը ձերն է, դուք եք տալիս կամ չտալիս, ես ինչ անեմ։ Արի մոտ։ Ադե, բայց այս շենքերը բան։ Հասցրած աստե, այս այն պատը տենում եք, որ հին պատ կա դե։ Այս կտորը որ ամբողջական դարձնել է, միանար սա նրան լավ կլիներ։ Հա, դա վերականգնման հարց է։ Հա, բա, Վերականգնման հարց է։ Հա, Կանենք։ Իսկ հոյակապ տեսարան է։ Բայց ասենք ժամանակին այս շենքի շինթույլտվությունը պետք է չտրվեր, էլի, սենց բան չեն անում։ Պարոն վարչապետ։ Բայց հələ ինչ տեսարան, այս անգինա է, անգինա, այս մեր ինքնությունն է, այս մեր պատմությունն է, այս մեզ համար ամեն ինչ է։ Նոր կառուցված տեղեր երևում ա լրիվ։ Վերականգնված տեղ։ Վերականգնված տեղեր։ Ամրակայում է դա։ Դե Պապիկյանը ասում է, որ մասնագետ կկանչենք, վերականգնվի այս կտորը, այն երկու, որ չկա պարիսպը, վերականգնվի ամբողջականանա։ Էլի սա գիտենք էդի ոնց ա։ Չէ, դա բանը ԿԳՄՍ նախարարության վերահսկողության ներքո պետք է արվի։ Էդի աշտարակը գտել է։ Սիրելի բջնեցիներ, շնորհակալ ենք բոլորիցդ ջերմ ընդունելության համար, շարունակենք։ Ձեր թույլտվությամբ մենք ճանապարհը շարունակենք։ Գնացինք, գնացինք, գնացինք։ Շնորհակալ ենք։ Լավ, Սիմվոլ տակ մի հատ էլ։ Սիմվոլ։ Շնորհակալ եմ շատ։ Գնացինք, ժողովուրդ ջան, շնորհակալ ենք շատ։ Շնորհակալ ենք։ Բարև ձեզ, հա, գնանք արդեն, երեխեք։ Մեր ֆուտբոլի դաշտ էլ կա, էլի։ Ինչ ֆուտբոլի դաշտը լավն է սարքվել, հա? Հա? Երբ ենք սարքել։ Չեմ հիշում, բայց լավ ասում։ Լավ, լավ եղել։ Հաջողություն, շնորհակալ ենք բոլորիցդ։ Շնորհակալ ենք բոլորիցդ, լավ եղեք։ Հաջողություն, շնորհակալ ենք բոլորիցդ։ Շնորհակալ ենք, եղբայր։ Էս էլ Բջնի մեր կանգառն էր, տենց էլ այդքան էլ չնախատեսված չէր ոնց որ, բայց լավ կանգառ էր։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։